36 ընդրատարածքում առաջադրված պատգամավորության թեկնածու Հունան Պետրոսյանի նախընտրական Քարոզարշավի ապրիլի 20-ի առաջին կանգառը Անիի տարածաշրջանի ամենահեռավոր Լանջիկ գյուղն էր։ Լանջիկցիները դիմավորեցին թեկնածուին մեծ ոգևորությամբ, ինչից հետո Լանջիկի համայնքային կենտրոնի Լեպլեցուն դահլիճում Հունան Պետրոսյանը ներկայացրեց իր նախընտրական ծրագրի դրույթները։ Մեր pedagogan այրերը յուղատնտեսության ոլորտը համարեցին դերակա ոլորտ եւ տարին անցավ ու արդեն մոռացան, իսկ յուղատնտեսությունը մեծ տարով չի կարող զարգանալ։ Յուղատնտեսությունը պետք է երկարաժամկետ լինի պետության հոգացության ներքո։ Պետք է պետությունը անընդհատ կատարի սուբսիդավորումներ յուղատնտեսության մեջ։ Յուղացուն պետք է տրվեն երկարաժամկետ վարկեր շատ ցոզեր տոկոսադրույքներով կամ փոխառություններ նույնիսկ առանց տոկոսների։ Պետք է արդյունալ պայմաններով տրվել սերմացուներ, ուժամիջոցներ, պարարտանույթ, դիզվառելիք։ Հաշվի առնելով, որ թիվ 36 ընտրատարածքը բաղկացած է 41 համայնքներից, որոնցից 39 գյուղական են, թեկնածուն իր ծրագրային դրույթներում գյուղատնտեսությանը վերաբերվող հարցերը գերակա է համարում։ Կյանքի պիտի կոչվեն եւ օրենքի ուժ ստանան այն ծրագրերը, որոնք կփոխեն գյուղական համայնքների շահերից, վստահեցրեց Հունան Պետրոսյանը։ Մեր տարածքը շատ բարդ տարածք է, լեռնային, բարդ, սոցիալապես անհապաղ մարդիկ շատ կան, բաղկած գյուղեր շատ կան, հատկապես Անիի տարածաշրջանի ներքևի գոտու գյուղերը։ Անելիքները շատ են։ Մեր երկրում այնպես չէ, որ շատ ծանր իրավիճակ է ստեղծված, ինչ-որ ծրագրեր չի կարելի անել։ Բոլոր հնարավորությունները կան, իհարկե քիչ, բայց կարելի է ծրագրեր իրագործել եւ այս գյուղական համայնքների կենցաղը ապրելու մակարդակը բարձրացնել։ Համոզված եմ, որ ժողովրդին չի կարելի կերակրել միայն լուսավոր ապակայի սին խոստումներով, հետևաբար խոստանալ, որ գյուղատնտեսությունը կբարգավաճի 1 տարում, դա անիրատեսական կլինի հավաքվածներին, վստահեցրեց թեկնածուն։ Հարկավոր է, որ այս ոլորտը երկար ժամանակով լինի պետության հոգացության ներքո։ Անիի տարածաշրջանի գյուղերը լեռնային են, հետևաբար խնդիրները շատ են, որոնք հրատապլուծման կարիք ունեն։ Տիրող մթնոլորտն օգնեց լանջիկցիներին, որ ինքնուրույն գտնեն խնդիրների լուծման յուրովի տարբերակ։ Իշքան օր մեր աշենի հոգսն է հասկնա, այդքան էլ դի հասկնա լանջիկի հոգսն։ Այդ դրա համար ավելի խելացի կենի, երբ որ գյուղից դուրս կան, հերթան վերև, որպեսզի իմանան, թե գյուղի հոգսը բան է։ Ելով, եթե ոչ Հունան Պետրոսյանը խորությամբ կհասկանա Լանջիկի գյուղապետ Սետրակ Արաքելյանին, ինչպես նաև մյուս բոլոր գյուղապետերին հուզող հարցի կարևորությունը, գյուղական համայնքներին հատկացվող դոտացիաների մասին օրենքը վերանայման կարիք ունի։ Համայնքների միությունում ես մի քանի օրենքների նկատմամբ նկատառումով հանդես եմ եկել, ազգային ժողովը քննարկվել է եւ օրենքի ուժ է ստացել։ Ձեր գյուղապետը լավ գիտի, որ մենք միասին միշտ այս ցավոտ հարցը բարձրացրել ենք։ Խոսքը գնում է համայնքներին տրվող դոտացիաների։ Ինչու են այսօր ինձ սատարում համայնքի ղեկավարները, որով բոլորը լավ գիտակցում են, որ ես այդ խնդիրները միշտ բարձրացրել եմ, բայց մենք չենք կարողացել նրան լուծում տալ։ Եվ եթե ես այսօր ընդրվեմ ազգային ժողովի պատգամավոր, հաստատ տեղական ինքնակառավարման մարմինների համար շատ լավ է լինելու։ Ուրիշ հիմնարկի դիրեկտորը բաներով գեղացու մասին ի՞նչ դիմաց։ Ես մարդը գյուղացու մարդը։ Բարձ բաներով գյուղացու հոգսերը քաշեն։ Ինչ տեսնված գյուղապետը շատ լավ աշխատանքներ կատար եղա։ Շատ լավն է։ Հալալ է ունի։ Ես կվստահ եմ, որպես գյուղացի, որպես գյուղապետ, գյուղի մարդ նա կարա անի։ Ավանդների փոխհատուցում, հակակարգտային կայանների տեղադրում, գյուղմթերքի իրացում եւ նմանատիպ այլ խնդիրների շարանով ու լուծման ակնկալիքով դիմավորեցին Հունան Պետրոսյանին Քարաբերդ, Ձիթանկով եւ Սառնաղբյուր համայնքներում։ Ոչ միայն այս, այլև բազմաթիվ այլ խնդիրների լուծման սեփական տարբերակներով թեկնածուն ներկայացավ համայնքաբնակներին։ Եթե այսօր դու երաշխավորված լինես, որ կատի 1 լիտրը կվաճառես անընդհատ 200 դրամով, հաստատ քո կովերդ կշահդացնես։ Հաստատ աշխատատեղ կստեղծվի։ Եթե ծորենը մենք վաճառենք մինիմում 150 դրամով, հաստատ ծորենի արտադրությունը կզարգանա։ Այսօր մեր օրենքի դաշտում էսի բաց է։ Ես այլ ընդրանքային տարբերակ եմ առաջարկել։ Ժողովուրդ ջան, իմ տեխնազությունը դրել է։ Փոխեք, վստահեք, հետո է պահանջեք կզնից։ Կասկածներ էլ չկա, որ ինքը պետք է լինի լավ ղեկավար, ժողովրդի պահանջները բարելավի։ Ձունե որի կողքին եղե, միշտ օգնել է, լավ եղե, մի խոսքով կարելի է մի համուր կերպով ցանտալ Հունան Պետրոսյանին։ Գիտեմ, որ ինչ ծրագիր ունի, ինչ առաջարկություններ, որ պետք է ինքը իրականացնի, դրանում կասկած չկա։ Երիտասարդության թեմայով իհարկե շատ անելիքներ կան։ Նույն ես կարևորում եմ, որ ցանկացած գյուղական համայնքում պետք է գործեն խփակներ։
pete lini marza dașter, sportain, hâmpagner, jugagan amaitenu pete pardadri lini naev, ies care vor me marvesti de broț. Esor mer jugerum, șat, șat, ieri dasar, tahanner, iai cengalis. Concret megrașenum, ierpor, binahtinum, cicar arvesti de broț, im ceancerov arvesti de broț, e basvel, e varciun cum, menk esor unec, hanra peduciunum, ceanașvas, negarici. Et de broță, iai pereț. Esor megrașeniț, Երևանի Գեղարվեստի Ակադեմիայի ուսանողներ ունենք։ Վերջում Հունան Պետրոսյանը եւ իր համակիրները Սառնաղբյուրի եկեղեցում մոմ վառեցին եւ Աստծո բարեհաճությունը խնդրեցին այս բարդ ու պատասխանատու ճանապարհը ճիշտ անցնելու համար։ Համայնքաբնակներն էլ գիտակցելով, որ Հունան Պետրոսյանն իրենցից մեկն է, իրենց տեսանկյունից ու դիրքերից է բախվել քաղաքական համայնքների խնդիրներին, հանգիստ խղճով ու հավատով լի որոշեցին իրենց քվեն վստահել պատգամավորության թեկնածու Հունան Պետրոսյանին։ 100% վստահում եմ Պետրոսյանին։